Բարի երեկո, ուրիշակիցներ, պարտարանք ցուցահանդեսը ողջունում է ձեզ Երևանից։ Սիրելիներ, ինչպես նախորդ հաղորդման ասացի, այսօր անդրադառնալու ենք Օսահայ լրագրող Հրանտ Դինկի սպանության ընդհանրապես այդ դեպքին և ընդհանրապես Թուրքիո ներքին հարցերին, որոշ տեղեկատվության Թուրքիո մասին, բայց մինչ այդ միջ նյութին անցելը իմ խորին ցավակցությունն եմ հայտնում, մենք անցյալ շաբաթ հողին հանձնեցինք մի հրաշալի հայ մտավորականի, հրաշալի մարդու, բանասեր, ազգագրագետ, գրաբարի փայլուն մասնագետ, Կոմիտասյան և հայ հնագույն երկի անզուգական գիտակ, Խորեն Պալյանի, և ես իմ խորին ցավակցությունն եմ հայտնում նրա բոլոր ազգականներին, որոնք մեծամասամբ Միացյալ Նահանգներում են, և ընդհանրապես հայ ժողովրդին, այդ տխուր առիթով։ Իսկ հիմա, ուրեմն, անցնենք մեր նյութին, որը քննարկելու համար ես հրավիրել եմ այսօր Սարգիս Հացպանյանին, հայրը Գևորգ Հացպանյան, մայրը Մարիամ Հացպանյան, բնիկ ադիամատցի է, ադիամատ, այո։ Ծնվել է 1962-ին Կիլիկիո Ալեքսանդրետ քաղաքում, Գերմանիայի Քյոլն քաղաքի Գեղարվեստական ակադեմիայում ուսանել է արվեստի դիզայն, այնուհետև Փարիզի Սորբոնի համալսարանում ուսանել է կինոռեժիսուրա, իսկ Էքսան Պրովանսի համալսարանում լեզվաբանություն և հայագիտություն։ Եղել է Հրանտ Դինկի ընկերը մանկությունից ի վեր երկար տարիներ։ Այսպես ուրեմն, սիրելի Սարգիս, Հրանտի մասին նախքան սպանությունը եղած որոշ զրույցների, որով կարծեմ իր Հայաստան եղած ժամանակ հանդիպեցիք վերջին անգամ։ Այո, ամենավերջին անգամ այս սեպտեմբեր ամսին Հայաստան ըստ իր խորհրդաժողովում երկուսս էլ իբրև պատգամավոր մասնակից էինք և անշուշտ որ մանկությունից իրար լավ գիտենք, ինքը իմ ավագ եղբայրն է, նույն դպրոցն ենք մենք սովորել, գրեթե նույն խմորով ենք անցել, նույն ժամանակաշրջանները, նույն գենսակրական տվյալներ ունենք, երկուսս էլ Արևմտյան Հայաստանի և Կիլիկիայի ծնունդ, վերջին անգամվա հանդիպումը այստեղ, այսինքն ֆիզիկապես վերջին անգամվա մեր հանդիպման ժամանակ, ես իրեն ասեցի, բայց անխուսափելի է, որ դրանք պիտի հարձակվեն, ասեց, ես գիտեմ, բայց արժի դա անել։ Ու այդքան լավ եմ հիշում այդ բանը, այսպես Երևան համալիրում նստած էինք ու երկար խոսեցինք այդ մասին, ասում է, որպեսզի ժողովրդավարական ինստիտուտը աշխատի, որպեսզի ցույց տանք աշխարհին, որ վարչական Թուրքիան գնում է այդ քայլերին, այսինքն դեպի Եվրոպա դանող քայլերին, ասեց, մենք պետք է խիզախ կեցվածք ունենանք, դա բարդատիր է։ Ես ալ գտնում էի, որ մի ձավգով կարունչիկա պետք է ինչ-որ շարժում լինի և այլն, ասեց, գիտես, ահագին արվեստակետ, մտավորական, բան ձակումով հայ, թուրք, այլասկի, արդեն ուզում են, որ բաներ փոխվի այդ երկրում, և ասեց, ես շատ ուրախ կլինեմ, եթե իսկավես ծառայեմ այդ մտքի իրականացման, սա եղել մեր խոսակցությունը։ Ես գնա լրիվ գիտակցում էր, որ մի օր պիտի անպայման պատահի անխուսափելին։ Անշուշտ գիտակցում էր, ինքը իր գենսագրությամբ ապացուցել է, Հրանտը Տեր 70-ական թվականներում այդ ըմպոստ ուսանողական շարժման առաջնեկներից լինելով, քանիցս ցերպակալվել է, ուրեմն դանչվել է Թուրքիայի Պանդերում, դա առաջին անգամը չէր էլի, իրեն համար դա սովորական երևույթ էր, ինքը գիտեր ինչ է թուրքը, ինչ է ճնշումը, ինչ է հայ լինելը այդ վարչական Թուրքիայի տարածքում, գրտնակի ստանդարտներով այսպես երրորդ, չորրորդ սորտի քաղաքացի հանդիսանալը չագերտյալ քաղաքացի, ես նկատում ունեմ իբրև հայի, հա, այդ ամբողջի գիտեր գրել էր իր մարմինի վրա և գիտակցությունը արդեն այդ դարիները ընթացքում եմ բարերել, Հրանտը այդ 60-ական թվականների ավարտին Ֆրանսիայից եկած ուսանողական շարժման սերունդը լինելով,
Ուրեմն ցախագողմյան սոցիալիստ քաղաքապարախոսության հետևող շարժման մեջ շատ ակտիվ դերակատարում ունեցա։ Այն ինչ որ այն ժամանակ պաստորը միակ հնարավորն էր շարժում։ Այո, որովհետև դրանք ցախերն էին միակը Թուրքիայի Հանրապետության ժամանակաշրջանում, որ ասում էին ազատություն, հավասարություն, եղբայրություն։ Ցախերը շատ հետաքրքիր է, որ այդ հավասարություն, ազատություն, եղբայրություն ասում էին եւ եվրոպական հեղափոխությունների ժամանակ, եւ ռուսական հեղափոխության ժամանակ, եւ ինչպես պարզվեց, ընդհանրապես 10-20-րդ դարերում այդ գեղեցիկ լոզունգների տակ, կարկախոսների տակ սատանաներ էին նստած։ Հիմա հարցը դա չի, բայց հետո արքիր է ինձ հրանդի նշումը, ես լսում էի հերոստատիսությամբ այստեղ Երևանում, ասաց, որ այդ ձախակողմյանները, որոնց կարկախոսներով այն ժամանակ փորձում էին որկի հանել, ավելի մեծ թշնամիներ են իրեն, պաստորեն, քան այս կառավարությունը, ինչի նկատի ունեն քեզ։ Գիտեք ինքը ինչ նկատի ուներ, այսօր Թուրքիայի Հանրապետություն գոչվող այդ երկրում, ուրեմն քաղաքական համագարքում գործում է ցախ, ուրեմն եւ ցախից մի քիչ ավելի ցախ եւ աջ եւ իսլամական, ուրեմն քաղաքական գործակցություններ, որոնց մեջ իբրև հայկական հարց կամ հայկական այս իրավիճային, ուրեմն ցախերը շատ ավելի ասկային, շատ ավելի ասկայնամալական գեցվածք են դրսևորում, քան այդ աչերը կամ ասենք աչլիբերալ եւ իսլամական քաղաքական ուղղվածությունից օրնել։ Պիտի որ դրամաբանությունը այդպես չլիներ, չէ՞ երևի։ Գիտեք, այո, դրամաբանությունը հուշում է, որ այդպես դա պիտի չլիներ, բայց դա փաստ է, այսօր ամերկելի փաստ։ Ինչու է բացատրում։ Եվ կա դրա բացատրություն, հավանաբար քիչ հետո մեր խոսելիք թեմայի մեջ է դրա արմատները, որովհետեւ դա գալիս է երիտ թուրքերի, ուրեմն սերունդի շարունակականությունից։ Այսօր Թուրքիայում ամենամեծ ցախ ուժը հանդիսացող իբր սոցիալ-դեմոկրատ ուժը հանդիսացող, ուրեմն հանրապետական լուսակցությունը, ժողովրդի հանրապետական լուսակցությունն է ոչվում, որի հիմնադիրն հանդիսացել Մուստաֆա Քեմալը, Չագերդյալ Աթաթուրք եւ եղել է երկրորդ անձնավորությունը Իսմետ Ինոնին, երկուսն էլ երիտ թուրքերի, ուրեմն գազմագերբության մեջ շատ լուրջ դերակատարություն ունեցող անձնավորություններ են։ Եվ դրանք էին 23 թվականին հիմնվող Թուրքիայում այս գուսակցության այդ ժամանակ մեկ գուսակցություն կար Հանրապետությունում, ուրեմն հիմնադիրները եւ բոլոր կադրերը, անխդիր բոլոր կադրերը այս ժողովրդի հանրապետական գուսակցության մեջ, անխդիր բոլորը 100%-ով, ուրեմն այդ երիտ թուրքական գազմագերբության մեջ եղած եւ եղածների, ուրեմն ժառանգները եւ շարունակողները եղան, դա 20-տիվ, 30-տիվ, 50-տիվ եւ հետո եւ սկսելի, առ այսօր շարունակում է դա, որին միայն այս իսլամական, ուրեմն քաղաքական ուղղվածություն ունեցող գազմագերբությունները վերջին մի տասնյակ տարիներ կարելի ասել ստոպ ասելու խիզախություն ունեցան այս կամ բան։ Բարի, լավ, ես ուզում եմ, որ հիմա մենք խոսենք, հրանդ ինքի մասին շատ խոսվեց ամբողջ 10 օր է արդեն, անընդհատ խոսում է մանրամասներ եւ այլն, ես չեմ ուզում այսօր ծանրանանք դրա Աստված թող նրա հոգին արքայության արժանացնի, ով թեթև լինի վրան, եւ նրա գործը թող աստծո կամքով շարունակվի, բայց ես ուզում այսօր ավելի շատ անդրադառնալ Թուրքիո ընդհանրապես եւ նրա կառուցվածքի ընդհանրապես, որովհետեւ մենք շատ քիչ ենք ծանոթ, թե ինչ է իրենից ներկայացնում Թուրքիան, քանի որ մենք լսում ենք վերատվությամբ ժանազան երկրների դիվանագիտությամբ, այդ բացը չեն դրացնում ցավոք սրտի։ Վերջին անգամ երբ է մարտահամար եղել Թուրքիայում, ես հարցնում եմ, որովհետև գիտեմ, որ դու գիտակն ես Թուրքիի հետ ներքին ցալքերի, վերջին անգամ երբ է եղել մարտահամար Թուրքիայում, ինչու եմ հարցնում, որովհետև մարտահամարում նշվում է ազգությունը, չէ՞, եթե չեմ սխալվում։ Այո, երբ է եղել վերջին անգամ մարտահամար։ Մոտավորապես 4 տարի առաջ է եղել վերջին անգամ։ Այդ մարտահամարում ինչպես էր տեղաբաշխված ազգությունները։ Գիտեք, այդ 4 տարի առաջվա մարտահամարում եղած բաները Չավիս Սուրբ Անետետը, որովհետև իրենք ազգությունները նշում են իրենց համար, իրենք տեղեկությունը ստանալու համար, բայց երբևիցե դա չի արդացոլում, ասենք օֆիցիալ հայտարարություններում։ Իրենք ասում են, որ Թուրքիայի Հանրապետությունը փաուզացած է թուրքերից, ցակումով թուրքերից, էթնիկալով թուրքերից, որը իրականության մեջ 10% մակ չի անցնում ամբողջ հանրապետության, հա, եւ այդքան բան իրենք չեն ընդունում, ուրեմն նոր էս վերջերս սկսան խոսել, բայց ոչ ընդունել դեր, ուրեմն քուրդ
Կրդական գործոնը, կրդական էթնիկ միավորման, ուրեմն առանձնահատկություններով լինելիությունը եւ այլն։ Իսկ հայերը, հույները, հրեաները եւ մնացյալ ազգությունները, որ իբրև ազգություն իրենք չեն գոչում, չերքեզ գա, չեչեն գա, թուրքմեն գա, արաբ գա եւ այլն եւ այլն, հա, բացի հայերից, հույներից եւ հրեաներից մնացյալները ընդհանրապես չի նշվում, հա, իսկ հայերը, հրեաները եւ հույներն ալ մոտավորապես 100,000, 150,000, ուրեմն թիվ ըլլալով, կանակ ըլլալով արդացոլված այդ մարդահամարներ։ Բարի, սա պաշտոնական։ Սա պաշտոնական։ Դու տեղյակ ես իրական տվյալների։ Գիտեք, անշուշտ տեղյակ եմ, դա իմ հենց հետազոտությունների արդյունքն է, տարիներ շարունակ եղած, քանի որ ինքս այդ երկրիցունում եմ մեծացած, եւ ահագին բան կա այդտեղ, որ պետք է մենք այդ արդիվ խոսենք հավանաբար, օրինակի համար շատ հետաքրքիր է, հայկական հիվանդություն ասված հիվանդություն կա, որ այստեղ ճանաչում են իբրև երևանյան հիվանդություն։ Այսօր վարչական Թուրքիայի տարածքում այդ հիվանդությամբ դարաբող մարդկանց թիվը 466,000 է։ Ուրեմն սա նախանցյալ տարի Անկարայում տեղի ունեցած առողջապահական խնդիրներին նվիրված, ուրեմն սիմպոզիումը բացահայտվեց, եւ նույնիսկ ուզում էին ժորնալիստներն փակ լինի այդ նիստը։ Հիմա հարց է ցակում, բոլորը գիտեն, ովքեր են դարաբում այդ հիվանդությամբ, որը գենետիկորեն է փոխանցվում նեգնույցին, ոչ բոլորին։ Հա, եւ անշուշտ ոչ բոլորին։ Հիմա պատկերացրեք, մոտ 10 միլիոնոց հիվանդի թիվ ունենք հենց այդ վարչական տարածքում, հա, եւ այդ մարդուն ընդանեկան գազմով բազմապատկենք 4-ով, չէ՞։ Սա հիվանդ մարդն է 4-ով, ուրեմն դարձավ 2 միլիոն մարդ, չէ՞։ 2 միլիոն մարդ երևանյան հիվանդությամբ դարաբող մարդու ազգագիցներն են, անմիջական ընտանիքը, եղբայրը, քույրը, հայրը, մայրը։ Բայց ասում են, որ այդ հիվանդությամբ դարաբում են նաև հրեաները, չէ՞։ Ա, ճիշտ եք ասում, եւ հենց սիմպոզիումով ուրեմն խոսող անձնավորությունը ասաց, որ հիվանդի ձագումը եւ իր դեղապնեգությունը հաշվի առնելով Վան, Մուշ, Էրզուրում, Բիտիս, Ադիաման, Դիկրանագեր, Ուրֆա, Գիլիգիա, այլ ոչ Անկարա, այլ ոչ Իզմիր, ասենք, կամ Ադանա, կամ Անտալիա, կամ Ստամբուլ, որտեղ հրեաները մոտավորապես 500 տարուց ի վեր կան, շատ փոքրատիվ լալով, հա, ուրեմն երևում է, թե ինչ ազգին են պատկանում այս հիվանդները եւ հիվանդների բարեկամությունը։ Սա միայն մեկ տվյալ։ Վերջին մոտավորապես 10 տարվա ընթացքում թե քրդական շարժումների մեջ շատ, ասենց, կորձուն տերագադարում ունեցող անձնավորությունները, թե ուրեմն թրկական գազմաերևություններում մեջ սկսան իրենք իրենց հայկական ցակման մասին, ուրեմն փացահայտումներ անել, խոսել, իբրև թե նոր են իմանում այդ մասին եւ այլն եւ այլն։ Եվ միայն Արևմտյան Հայաստան եւ Գիլիգիայի շրջանում այժմ, հա, ուրեմն դեղապնիկ դարը հանդիսացող անձերի, կարող եմ ասել, մոտավորապես 10-ից 20% չափ բնակչություն ցակումով հայ է։ Ա, եւ այս մարդիկ, դա որքան թիվ է կարող։ Ինձ թվում է մոտավորապես մի քանի միլիոնի հասնող թիվ է դրանք։ Ա, որովհետեւ շատի չէ, միլիոնից են խոսում, մի քանիսով։ Այո, մի քանիսով չի լինի։ Չէ, չէ, կոնկրետ մի բան ասա։ Մի քանի միլիոնից է խոսում, որովհետեւ դե քանի որ մենք այդ տվյալներուն դիրավեդելու ոչ մի այդպես ֆիզիկական հնարավորությունները չունենք, ա, իմ ասածս, ուրեմն կոնկրետ էս եղած փաստերի հիման վրա է գնում, օրինակ համշենահայությունը, չէ՞։ Իսլամացած մի դար, որը համշենի շրջանում է եւ ամբողջ Թուրքիայի տարածքով այսօր այսպես տարածված մի էթնիկ միավոր է, որոնց հիմա գվա, ուրեմն երեխաները հիմա գվա սերունդը, այս վերջերս միայն այս վերջին 3 տարվա ընթացքում 6 հատ ցայնասկավարակ, հա, 2 հատ թատրոն, մի հատ գինոյի աշխատանք կատարեցին համշենցիները իրենք, հենց իրենց տարածքում, հա, որտեղ եւ իրենք ասում են իրենց հայկական ազգական մասին, իրենց խոսած լեզվի հայերեն լինելու մասին, հա, համշենում հիմա շատ մեծ ቱրիզմը զարգանում, սկսել է զարգանալ համշենցիները, ուրեմն Թուրքիայում գրեթե ամբողջ տարածքով Թուրքիայում շինարարության եւ հացի արդատության, ուրեմն գրեթե մոնոպոլ, ուրեմն բանը ներգայացնում են դնդեսական գրավականն է իրենց ձեռքում եւ այլն, այլն։ Այս թեմայի մասին դեռ շատ նոր է խոսում համշենցիները։ Համշենցիները տիրապետում են որ բնակավարներին։ Ուրեմն ամբողջ շինարարությունը Թուրքիայի ամբողջ տարածքում, այո, կրետ ամբողջ տարածքում եւ հացահատիկի արդատության հետ կապված գրեթե բոլոր դնդեսական ոլորտը, հա, համշենցիների ցերկում է գտնվում այսօր, հա, համշենցիները այսօր ունեն, ուրեմն, պետ նախարարներ, նախարարներ ունեցել են 3 հատ վարչապետ, արմիություններում շատ մեծ դերակատարություններ ունեն իրենք,
Շատ զարգացած, ուրեմն ասկապնակցություն։ Էջևիտ Համշենցի է։ Ոչ, Էջևիտ Համշենցի չէ։ Մեսուտ Ելմազն է Համշենցի։ Այո, Մեսուտ Ելմազը, նախկին վարչապետը Համշենցի է։ Կա նաև 16-ադ պետնախարար Համշենցի, որոնց մայրենի լեզուն հայերեն է։ Իրենք իրենց մոր հետ, հոր հետ հայերեն են խոսում, իրենց կենցաղը հայկական է, թավանանքը իսլամ է, ոչ թե հիմա կարերից եկած ժամանակաշրջանով։ Հիմա օրինակ համար ես այսօրվա մեր գոյություն ունեցող Հայաստանի հանրապետությունը հացը որ թխում են, վրան խաչ են դնում։ Այո, հացը որ թխում են, վրան խաչ թխմորը որ դնում են հացի ժամանակ, ալյուրը սարքերից, վրան խաչի նշան են անում իրենք։ Ու իրենք երկերը, այլ ես վերջերս եղած, որ մեր միջնատարյան, ուրեմն շարականներին այդքան են նման, այսինքն զարմանալի նման արմատուներ են դրել։ Եվ հիմա նոր-նոր, հա, թե Եվրոպայում, թե ուրեմն Թուրքիայի տարածքում երիտասարդ խաղ աղջիկներ, դղաներ այս արդիվ հետազոտություններ են անում, բրբուդումներ են անում, հրադարագում են դա, խանավեջերի են մասնակցում, հեռուստահալիքներով, հերթերում հոդվածներով հանդես են գալիս, ասում ես հայ եմ, ինչի համար պիտի թաքցնեմ, պարզապես իմ հայությունս չեմ ապրել, եւ այն եւ այն։ Սա Համշենյան հատված է։ Ուրեմն սրագող կասենք այլ հատված, օրինակ համար Թուրքիայի փաստաբաններու միության ամենագործուն անդամներից մեկը, Դիգին Ֆեթիե Չեթինը, հա, մի հատ քիրք հրադարագեց Գադարյան ընտանիքին, Խարպերտի, ուրեմն անդամ է, իր դադը հայ է, հա, եւ անշուշտ թաքցրել է իր հայ լինելը ամբողջ բանում, բայց իր քույրերի եղբայրները հետ նամակակցական գաբ ունեցել գինը Խարպերտում, հա, եւ այս Թորնուհին, այսինքն Թորնիկը, Դիգին Չեթինն է, Սվետիե Չեթինն է, որ շատ ակտիվ անձնավորություն է, ամբողջ Թուրքիան ճանաչում է իրեն, թե մարդու իրավունքներով պաշտպան է, իրավապաշտպան, թե շատ լավ փաստաբան է, եւ բոլոր դեսակի ուրեմն անարդարություններով ուտեն բայկարող անձնավորություն մնա իր եւ նմաններով, հիմա ուզում եմ իշարժումը ստեղծել, հա, որոնք ժամանակին դոնմեներ են կոչվել, Տավանապող, հա, Տավանապող հայ են ասում եմ ես, այս մարդը ելեր գնացել է Նյու Յորք, Նյու Ջերսի, այդտեղ իր բարեկամներուն հանդիպել է, ասում է, եւ որ այդտեղի մասկագիտներուն դեսա Ամերիկայի Միացյալ Նահանգներում ապրում, ոնց որ ասում է, ես իմ զույգ քրոջս հանդիպեի, ասում է, այդ աստիճանի նմանություն բան, հիմա այս մարդիկ իրենց հայկական էությունը չեն ապրել, բայց այս մարդիկ կան, եւ ասում են միլիոններով կան ամենուրեք, հա, ուրեմն նախանցյալ շաբաթ հենց Հրանտ Տինկի սպանության հետևող ժամանակաշրջանում անունը չեմ կարող ասել, որովհետև ինքն է խնդրել, որ չասի, բայց շատ բարձրաստիճան մի ըսպա Թուրքիայի փանագում, հա, ներգայացել է, ծաղի կտրել, ուրեմն այդ բանին, եւ այդ Սկո Թափորի գազմագերմիչներից մեկին եւ ինձ շատ քաչազանոտ իմ դպրոցական եւ հոգեորականի կողքը ասել է, գիտեք ինչ, ես էլ եմ զակումով հայ, որի մասին երբեք չեմ կարող արդարադրել ցավոք, հա, ուրեմն այսպիսիները անշուշտ Թուրքիայի փանագում շատ-շատ քիչ են հայ, զակումով հայի մասին է խոսքը, բայց դնդեսական ոլորտ, քաղաքական ոլորտ, ուրեմն մնացած բոլոր արվեստի ոլորտներում ուր գնաք իրանցով էլ էցու, ուր գնաք, նույնիսկ հիմա սկսում եմ մեկը միջնետ կատակել, եւ որ դեսում եմ մեկը շատ դաղանդով է, այլ է, այլագարձիկ է, եւ ամեն ինչով ուրեմն զադորոշում է մնացածից, ասում է, լսի, կարող է ունձակումով հայես, հա, կարող է ունանիկում հայ գա, սա այսօր Թուրքիայի մտավորականություն արդեն գադագից է, որ սկսել է ասել, հասկանում եք, հա, այսքան բան, այսինքն այդ միլիոնների հասնող բանի համար պիտի իրոք որ ժողովրդավարական պետություն ունենաս, որտեղ մարդը չի պիտի խրտնի, չի պիտի վախենա իր ազգությունը ասելուց, այսքան բան, մի անվերջին 3 տարում 400 քիրք է հրադարակվել հենց Թավանապող հայերի կողմից, եւ Թավանապող հայերը հիմա շատ ակտիվ աշխատում են Եվրոպայում, որպեսի վեբսայթ հիմնեն, եւ որտեղ իրենք Թավանապող հայերով իրենց այս ամբողջ եղած չեղածը արդեն այսին հանրությանը հասնեն, հասկանում եք, սրանք որովհետև ամեն ուրեք են, ամեն ուրեք։ Իսկ դեպքեր են հայտնի, որ իրենք նաև փոխել են կրոնը դարձյալ, վերադարձել են քրիստոնեին։ Շատ քիչ, գիտեք, Ղարաբաղյան շարժման ուրեմն հետևող մի քանի դարիներում եղան այդպիսի դեպքեր, որոնցից ես երկու դեպք կոնկրետ ինքս գիտեմ, Եվրոպա, Ֆրանսա, ուրեմն Մուշի Վարտո քաղաքից 3 ընտանիք գնացել են, թիմել են, որ իրենք ուզում են վերա հայանեն, թադարան են դնում, շատ բացահայտ, Մուշի թադարան, ասել են, որ մենք մինչև 15-ի ապրել ենք իբրև հայ, մինչև հիմա մեր դուներում մեջ մենք ապրում ենք հայկական ինքնությամբ, դրսում մենք մեզ ցույց են տալիս իբրև քուրդ, կրդացած եւ իսլամ դար, բայց մենք հայ ենք ամեն ինչով, եւ հիմա ուզում ենք վերա հայանալ, սա եղել է 88-ից մինչև 91-ի, ինչ որ ես ասում եմ,
ճիշտ Ղարաբաղյան շրջան ժամանակաշրջան։ Հա։ Եվ որոնց այս վերահայանալու պատճառով իրենք այդտեղ խնդիրներ են ունեցել, վերահայացել են փաստաթուղթերով։ Արխիվից հանել են ամեն ինչը եւ այլն։ Չեն մերժել, բայց նեղել են։ Հա։ Ուրեմն հայ դառնալուց հետո նեղել են իրենց այդ ամբողջ ունեցվածքի վրա, թե այդտեղի քրդական աղաները, բեգերը, թե այդտեղի վարչական Թուրքիան ներգայացնող ուրեմն զինվորականությունը, անընդհատ ուրեմն ջնշում կորզածով այդ մարդուն արդակախտի են մղել։ Մարդիկ այդտեղից հասել էին Բորիս։ Բորիսում եւս հայկական համայնքի կողմից այդպես քրգա փաստ չէին ընդունվել։ Դրանք եւս կասկածում են, որ արդյոք իրենք հայ են, իսկապես հայ են թե ոչ այս տավանապող հայերը։ Այդտեղ եւս իրենք իրենց տեղը չէին գրել։ Որպես երկու տարի Ստամբուլ այսպես մանգալուց հետո հասել էին Եվրոպա, Պոլսում աղբար էին, այսպես ասենք։ Պոլսում եւս իրենք բան էին, այո, այսինքն օդար էին, այսինքն աղբար էին, իրենք գիտեք ինչ, ես շատ եմ ճանաչում տավանապող հայերը։ Ամենադժվար գործության մեջ գտնվող մարդիկ են։ 15 թվականից հետո իրենք ցանկացել են պահպանել իրենց ինքնությունը։ Միայն իրար մեջ են ամուսնացել, իրար են աղջիկ տվել, արել։ Երբևիցե քուրդերի, թուրքերի, չերկեզների, չեչենների, արաբների չեն ամուսնացել, որովհետեւ պահպանում են հայկական ինքնությունը, արյունը եւ այլն եւ այլն, գենետիկան։ Ահա։ Եվ պատկերացնում եք, այդտեղ իրենք ջնշվել են քուրդերի կողմից իբրև հայի։ Հայերի կողմից որպես քրիստոն ջնջվել են իբրև հայի, եւ հայերի կողմից ջնջվել են իբրև մուհամմեդականություն ընդունած, իսլամ դարը ընդունած թրքացած եւ քրդացածի։ Այսինքն ցախ են գնացել, չեն ընդունվել, աչ են գնացել, չեն ընդունվել։ Այս մարդիկ իրենք էլ չգիտեն ինչ անեն։ Միան այս համար Ադիաման քաղաքում երկու հարսանիք է եղել տավանապողներու մեջ, որի մասնակիցներությունը 3600 է եղել, եւ գինո է նկարանել դրա արդիվ, եւ այդ հարսանիքում քավոր հանդիսացող երկու անձնավորություն իրենք եւս տավանապող հայ, որ այժմ միայն հայկական ինքնությամբ են ապրում եւ իրենց երախայանալու հայ դասյարակում Եվրոպայում, հա, ուրեմն այստեղ հասան Երևան եւ իրենց հետ եւս այստեղ հարցազրույց արվեց հերոստալիկներով եւ պատմեցին այդ ամբողջ ինչը։ Հենց հիմա հրադարագման է պատրաստվում երկու տավանապող հայի կողմից, ուրեմն քրարված հուշեր, որը պատմում է 1930 թվականից մինչեւ 78 թվականի Թուրքիայի Հանրապետությունը եւ Թավանապող հայը ապրած ամբողջ այդ ցանր հոգեկան վիճակը, էլի։ Ընդհանուր թիվը, մոտավոր ընդհանուր թիվը Թուրքիայում ապրող հայերի։ Ես հայ ասելով ի նկատի ունեմ գենետիկորեն հայ, որ ինքը գիտե, որ ինքը հայ է։ Ուրեմն եթե այդպես է, ուրեմն այդպես պիտի մենք միայն բավարարվենք 100-ից 150,000 գիտե որ հայ է, չեմ ասում որ ինքը կրոնապող չի, չեմ ասում որ, այսինքն ինքը գիտի, դե ես չգիտեմ այդ տավանապողներում որ գիտեմ որ իրենք հայ են, որպես ես ցեզ թիվ ասեմ, էլի այդ իմաստով։ Ես ասում եմ որ մենք մի քանի միլիոն ենք հենց այս Արևմտյան Հայաստանի եւ Գիլիգիայի տարածքում։ Բոլիսում ապրող հայությունը դրանից բացարյալ, ուրեմն պաշտոնական թիվը 85,000 է ասվում, իսկ իրական թիվը հավանաբար 100,000-ից շատ ավելին է, որովհետեւ վերջին տարիներում Հայաստանից արդակախտած մեր հայրենակիցներով ուրեմն թիվը եւս 30-ից 50,000-ի է հասնում միայն Կոստանդնուպոլիս։ Դա հայրենակիցները թե հայրենակցուիներ են հիմնականում։ Դե երկուսնալ հայրենակցուի եւ հայրենակից այսօր ապրում են, աշխատում են Բորիսում եւ հայկական համայնքի մեջ են ընդգրկված իրենք այդտեղի յանքով։ Սա է թիվը, այսին իրական թիվն է սա։ Բարի։ Եվ այդ հայերը հիմնականում դիրքեր են գրավում արվեստի եւ տնտեսության բնագավառում։ Այո, անշուշտ տնտեսության բնագավառում, հա, ցակումով հայերի, ուրեմն ուժը, գշերը բավականին շատ լուրջ է։ Այսօր թե զարգացած Բոլիս քաղաքում, թե Իզմիր, թե ուրեմն Ադանա եւ Անկարա քաղաքներում տնտեսության ոլորտում հայ, ինքնության հայ, հայ ալլալով ապրող հայ, թավանապող հայ, համշենա հայ եւ մնացյալ այդ բոլոր ուրեմն օդարացած այլասկերու մեջ ծուլված հայերոթիվը շատ լուրջ կորձում է, իսկապես։ Ըստ այդ շատ լուրջ եմ ասում, այսինքն այս վերջին ժամանակաշրջանում հետ խորհրդային շրջանում ամբողջ այս Ռուսաստանի դարած, Ուկրաինա, Հայաստան, Կովկաս, Միջինասիա եւ այլն, ող ամբողջ այդ շինարարական նյութը, այդ դրանց արդատության բաները բոլորը հայերի ձեռքում են, այսինքն հայերը։ Այսինքն շինանյութը, որ բերում են Երևան վաճառելու, դա Թուրքիո հայերի ձեռքին է պատրաստվում։ 90%-ից ավելին այ հայերի ձեռքում։ Հասկանալի։ Ինչպես սրանից մի քանի տարիներ առաջ, բարձավես մի քանի տարիներ առաջ, այդալ Թուրքիայի այս
ազգային անվտանգության խորհրդի որոշումը իրականացնողներով շատ քիչ մի փոփոխություն կատարվեց, վերջին մինչև 10-ամյակը Թուրքիայում ոսկին, ամբողջությամբ ոսկին հայերի ցերկում էր։ Ոսկու արտադրությունը նկատի։ Ամբողջը նկատի ունեմ, այո։ Հանքավայրեր եւ այլն։ Ոչ, հանքավայրերը նկատի չունեն, իրենք ոսկի հանքերով ոչնչված չեն, ուրեմն ես նկատի ունեմ իբրև հարստություն, գոյություն ունեցող ոսկին, ոսկի ուրեմն գործածությունը, իբրև արհեստի վերածումը, ոսկերչությունը եւ այլն։ Եվ այլն, այսինքն դա շատ դուրս գործում է։ Բորիսում երկու հատ շուգան, որտեղ ոսկին կա եւ այդտեղ է որոշում ամբողջ ինչպես բորսան էլի վիրժային ասում դրան, տրամակլուխը հավաքվել էր այդտեղ եւ որին դրաբերում էր հայը, պատկերացնում եք։ Լիովին պատկերացնում Գյումջան ազգանունը պատահաբար չի մեզանում, որ տարածված է շատ, շատ լավ։ Հիմա ասենք այլ ազգիներին, ավելի ճիշտ։ Ինձ հետաքրքրում է հիմա կառավարության շրջանակներում եւ երկիրը ղեկավարող շրջանակներում ինչպիսին է այսպիսի ուրեմն ազգային համադրությունը։ Մենք տեսանք, որ տնտեսության եւ արվեստի բնագավառում հայերը մեծ են գրավում, ինչպիսին է բանակի վիճակը։ Մենք գիտենք, որ այսօր Թուրքիան ղեկավարում է բանակը, ինչպես բավական երկար ժամանակ է արդեն։ Աթաթուրքից սկսյալ կարող ենք ասել, երբեմն մի քիչ այդ դերը նվազեցվել է, իբր որից հետո եղել են հեղաշրջումներ անպայման, հա, եւ միշտ բանակը իշ ձեռքում է պահել իշխանությունը Թուրքիայում, այդպես է։ Այո, բարի։ Բանակում ինչպիսին է հարաբերակցությունը ազգային ցակման առումով, ինձ հետ արկում է ցակում, որովհետեւ Թուրքիա ասելով այսօր մենք երևի պետք է հասկանանք սիրելիներ Թուրք տար այդպիսին, որպես այդպիսին, քանի տոկոս, ինչ ես կարծում։ Գիտեք ինչ, ես քիչ առաջ ալ ասեցի, ինձ թվում է, որ 10-ից 20% չի ասնի Թուրք տարը, հենց այդ վարչական տարածքում, էլի, իբրև բնակչության դեպքում։ Թուրքիա տարածքում, այդպես։ Այո, արդեն իրենք ուրիշ տեղում չեն, Միջին Ասիայից եկած, այսինքն իբրև Թուրք ազգի պատկան էթնիկ միավոր, իրենք այդքան տոկոսից ավել չեն կարող ասել։ Հիմա նախքան այս վերլուծությանը անցնելը, որովհետև ես հետո կպարզեմ, թե ինչու եմ կարևորություն տալիս ցակմանը այս շրջանակներում գործող ուժերի, պետք է հայտարարություն անեմ նախ եւ առաջ, որ ինչպիսի ցակում էլ ունենա այսօր Թուրքիան ղեկավարող ուրեմն ուժերը, պատասխանատվությունը կրում է Թուրքիան եւ Թուրքիայի ժողովուրդը, որևէ հարցի գիներալ գրանտ տինքի սպանության։ Պատասխանատու Թուրքիան է։ Եթե ներսում ինչ-որ մի այլ ազգի ինչ-որ բան է արել, դա երբեք չի արդարացնում Թուրքիան։ Դա լինի հայոց երերերը ժամանակ, երբ Իթիադ Վեթիրակին, որը հրեական կուսակցություն էր եւ կարծեմ Թուրքիայում դա կոչում էին յահուդի կուսակցություն, հա, Իթիադ Վեթիրակին առանձին կուսակցություններ էին այն ժամանակ եւ կամ այսօր, պատասխանատվությունը լիովին Թուրքիա վրա է։ Եվ սա պետք է հստակ հասկանանք մենք։ Նախքան որևէ բան քննարկելու վերլուծելը, մենք պահանջում ենք Թուրքիայից։ Մեզ համար հետաքրքիր չի, թե ով, ինչ եւ այլն։ Իրենք թող ներքին հարցերը իրենց լուծեն, բայց մեր հարցի պատասխանը Թուրքիան է տալու։ Հիմա ասենք, այս ուրեմն ծեր հարցի պատասխանելու համար ես կարող եմ երկու աղբյուր նշել, որը շատ կարևոր է եւ շատ նոր է։ Ուրեմն վերջին 5 տարիներում ամբողջ Թուրքիայի պատմության մեջ երբևիցե չեղած աննախադեպ մի իրավիճակ կա, որ 3 ձագումով իրենք են, այդպես ասում, թուրք, ուրեմն քրողներ, 3 շատ կարևոր հետազոտություն կատարեցին։ Ուրեմն սա այստեղ գա Բեյազ Մուսուլմանların Բյուկ Սրը, Էֆենդի 2, գա մի ուրիշ քիր, որը գոչում է Սպիտակ Թուրքերու Մեծ Քաղնիկը, եւ Սպիտակ Մուսուլմանների, իսլամների մեծ քաղնիկը, երկրորդ քիրքը, որի հեղինակն է Սոներ Յալչեն։ Ուրեմն այս երկու քիրքը շապից դուրս մեծ, շատ մեծ, ուրեմն փան դբականագով դբեցան եւ սպարվեցան, ուրեմն այս քիրքը, որի մեջ այդ ծեր հարցի պատասխանը դա։ Այսին դարի առ դարի, հա, ամիս առ ամիս, ամբողջ այս Օսմանյան գայստրության հետևող ժամանակաշրջանում, հա, ովքեր են այդ ամբողջ վարչական ադյաններում գտնվող անցինք, ինչ ընտանիքներին էին պատկանում, հա, եւ ինչ նպատակով հասան այդտեղ, ինչ էին կատարում եւ այլն եւ այլն, այսինքն Թուրքիա, բեդություն, կարույց կոչված այս
շենքի հիմքից վերծրած այսպես առաջին հարկ, երկրորդ հարկ, երրորդ հարկ բարձրանալով մի ամբողջ բատկեր է բերում, որը արդագարկ է իր փաստացի վերազաղբյուրներով։ Եվ սա առաջին անգամ է։ Եվ իմ համար, որ ես այս հարցով զբաղվում եմ գրեթե 15-20 տարիները արդեն, եւ շատ մեծ հավաքածու ունեմ ընդհանրապես այս նյութին վերաբերյալ, ինձ նույնիսկ զարմացնող փաստեր կան այստեղ, որ ցույց է տալիս, որ մոտավորապես 1660 թվականներից հետո, հա, ցին 17-րդ տարի սկիզբից, առ այսօր կորձում է մի ամբողջ ուրեմն ցանց, այս ցանցը network, այսպես կոչված, փողացած է իր վարչական ռեսուրսներուն դիրապետման իմաստով։ Ուրեմն 1660-ական թվականներից հետո թվանափոխ եղած, ուրեմն ձակումով հրյա համանքի ներկայացուցիչներով։ Ուրեմն իրենք գրոնական բոլոր տեսակի հաստատություններով ներկայ են, քաղաքական ադյաններում, ցանցած քաղաքական ադյաններում, ուրեմն գուսակցություններում ներկայ են, սուլտանների ժամանակ հենց ուրեմն Բալադում եւ Բալադի Սուրբ սուլտաններին ուրեմն քահանգեց անելու շարժումների ստեղծողներու մեջ շատ լուրջ դերակատարում ունեն, եւ այս ամբողջը հանգում է Իտտատ եւ Թերակի ձեր կողմից այդ երիտ թուրքերի գուսակցության հիմնադրման, որի մասին մի այլ հեղինակ այստեղ ուրեմն Քախնիկներ անունով մի քիրք հրադարագեց, Սրլար կոչվում է։ Այստեղ 14 շատ կարևոր քաղնիկ է դալից թուրք ազգին վերաբերվող այս վերջին 100 տարվա ընթացքում գադարվածի մասին։ Այս քանը գալիս է ուրեմն ամբողջացնելու վերջին ուրեմն 43-րդ հրադարագությունը, ուրեմն գադարած մի այլ քիրք, որ Բոլիսում է դրվել, եւ դպականակը 110,000 է այս քիրքի։ Ուրեմն այս քրկում վերջին 25-30 տարիների Թուրքիայի քաղաքնիկ կորձակալության, ազգային ամբողջական կորձակալության համար մեկը համարվող մարդու կենսագրական տվյալները եւ իրեն գադարած կորձունեության մասին շատ լուրջ հետազոտություն կա։ Իրոք զարմանալի այս ամբողջ երևույթը, որ գալիս է հանգելու այդ բանին, որ Թուրքիայում Փանագի հիմնադրումը, քաղաքական ուսակցությունների հիմնադրումը, հանրապետական Թուրքիայի, ուրեմն, գարույցներում, դնդեսական բոլոր ոլորտներում սկանչելի մի ցանց է կորձել, կորձում է, շարունակում է կորձել, եւ այսօր այդ ուրեմն համայնքը, որոնց ասում են Սավետայիստներ, որոնք 1650 թվականներին ինքն իրեն, ուրեմն, ես Սուրբ Բրգիչ եմ, հորճորչող Սավետայ ծվի անունով, ուրեմն թավանապող եղած իսլամ գրոնը ընդունած հրյայի հետնորդներն են, կամ հավատարիմ համայնքը կարելի ասել, աղանդի դարկավիճակով, հա, որոնք իրոք իշխանական շատ մեծ լզակներուն են դիրել, այժմ եւս դիրում են։ Ուրեմն Փանագում, Փանագը օթուշ, ուրեմն զովային ուժեր եւ հողային ուժ ըլլալով երեք ուժը, որ ունի գլխավոր հրամանատարությունը, շարունակ ուրեմն դրանց ընդդրություններով մասին շատ լայնածավալ աշխատանք է գադարած այստեղ հենց այս Սոներ Յալչին անունը գրող քրողը, որ ինքը հայտնում է, որ ինքը ծակումով թուրք է, արմատներով թուրք է, այդտեղ երկու պատկեր է մեր առաջ գալիս Բալկանյան երկրների, նախքին Հարավսլավիայի ասենք մաս կազմող երկրների, Ալբանիա, Հունաստան, Մակեդոնիա, Բուլղարիա, Ռումինիա, Լեհաստան, ուրեմն այստեղ ապրող հրեաներ, այստեղ թավանապող եղած հրեաներ, այդտեղի ուրեմն ազգություններին պատկանող մարդիկ, Բալկանյան ազգերին պատկանող մարդիկ, թավանապող իսլամացած բռնի ուժով իսլամացած մարդիկ, եւ ուրեմն 500 տարուց ավել արդեն Իսպանիայի թագուհու կողմից վտարված 1492 թվականին սաֆարտիկներն են, հա, ուրեմն այդ սաֆարադները, որ գալիս են Օսմանյան գայսրություն եւ իբրև բնակատեղի տարածում են երեք կարևոր շրջաններ՝ Կոնստանդնուպոլիս, ուրեմն Սալոնիկի, Զմյուռնիա, հա, եւ Սալոնիկ, որտեղից եւ սերել են Սալոնիկից են սերել այս մնացյալ փոլոր բաները, որոնք ընդհանրապես 6 հատ ընտանիք են,
վեց քերտաստան եւ այս վեց քերտաստանի շուրջ է տարնում ամեն ինչ, ամեն ինչ։ Հա։ Այսինքն Թուրքիայում ինչքան վարչապետ կա, այս վեց քերտաստանին է պատկանում։ Ինչքան Փանագի հրամանատար կա, այս վեց քերտաստանից է հասնում այդտեղ ազգային անվտանգության աշխատողները 1912 թվականից սկսյալ արդակին քաղաքական ոլորտը, այսինքն բոլոր դիվանագիտական կորպուսը ծայրի ծայր եւ նոր մի հատ թուրք տղա անցյալներում քիրք հրադարակել, ասել համար որ ես ուզում եմ դիվանագիտական աշխատանքի անցնել, բայց քանի որ Թուրքիան ինձ չեն ընդունում, պատկերացնում եք, Զակումով թուրք երիտասարդը չի կարողանում դիվանագիտական աշխատանքի անցնել Իրան թուրք ցակման պատճառով, հա, որովհետեւ ինչպես ասում են, բոլոր այդ ճյուրի աջերում, աղբյուրներում նստած է այս համագարկը, կորձում է մի համակարգ, աշխատում է ժամացույցի նման եւ միայն Իրանցից է ընդրվում այդ նշանակվող անձնավորությունները։ Սա շատ լուրջ, ուրեմն, քիդերիք է, որի արդիվ, ասում են, վերջին միայն 4-5 տարիներին բազմազան, բազմավիսի քիրքեր են հրադարակվել իրենց աղբյուրներով, ցուցակներով եւ այլն եւ այլն, որ որոնցից ալ ես քաղել եմ այս ամբողջ դվյալները, որոնց մասին արդահայտվում եմ ինքս, հա, եւ ուստի դամերում եմ ի մի բանին, որ այսօր գնկված այդ թաշինքը միջին արևելքում, մերձավոր արևելքում, այսինքն Անկարա, Թել Ավիվ, այս վերջերս նաեւ Բաքու, հա, դառնում այդ երանգյունին, որ իբրև Թուրքիա հանդես եկող երկրում թուրքը ինքը իշխող չի, թուրք դառը ինքը, ուրեմն, որոշումներ կայացնողը չի, եւ Թուրքիան վարչական միավոր, իբրև Միացյալ Նահանգների գազամագերությունը հանդես եկող իր բոլոր գարույցներով, քաղաքական, դիվանագիտական, զինվորական, դնդեսական ծառայում է իբրև Բայեստային անիվ, հա, այլ նպատակներով իրականացմանը այս տարածա շրջանում, որտեղ եւ Խանկարիչ հանգամանք է դեղապնիկ հայը։ Ես դարձյալ կրկնում եմ, որ որևէ խնդիր, որ առնչվում է Թուրքիային եւ մեր պարագային մանավանդ, մենք պահանջատեր ենք Թուրքիայից։ Թուրքիայից եւ Թուրքից։ Եթե Թուրքը խնդիր ունի ներքին, թող իր համար գրա լուծի այդ խնդիրը։ Թող ինքը իրեն ռեկավարի, եթե ցանկանում է, բայց մեր պահանջը Թուրքից է։ Մենք չենք պատրաստում պայքարել, չգիտեմ ինչերի դեմ։ Դա Թուրքի լուծելիք խնդիրն է, իր համար թող լուծի այդ խնդիրը, իսկ մենք մեր գործած հայրենիքը, քանի դեռ մենք չենք վերադարձել մեզ Թուրքերից, ես չեմ հավատում որևէ հարաբերության նորմալ։ Ինչ կերտավորություն էլ կլինի այդ պարագայի դերևս։ Ինչևէ, դա իմ կարծիքն է, զուտ հարց ուրեմն։ Կալիֆորնիայից Արթուրը հարցնում է, հարց հյուրին. Ցանկանում է, որ Հայաստանի ղեկավարությունը ռազմավորություն մշակի, բացահայտի գենետիկորեն հայերին եւ նրանց բնակեցնի Ղարաբաղյան ազատագրված տարածքներ։ Իր ցանկությունը քեզ էս հարց։ Սա հարց չի, ցանկություն է։ Շնորհակալություն, որ Արթուր արձագանքում այդ բանին, բայց Արթուր ջան, ես ձեզ ասում եմ, Արևմտյան Հայաստան եւ Գիլիգիայում դեղապնիկ դառը հայը գա, ուրեմն ցեղափոխված, իսլամացած, անունը փոխած, մշակույթը փոխած գարկավիճակով եւ այդտեղ է։ Նոմբատ երաշխում եք այդ դեղապնիկ հայերին իրենց բնորանում հայկան լեռնաշխարում, ուրեմն արմադախիլ են անում մեր ցերկերով, հայի ցերկերով, հայկան բերության ցերկերով, եւ փորում ենք մի այլ հայկան տարածք իբրև նոր տարածքի իրենց տեղավորում են այդտեղ։ Ոչ, հայկան բերությունը այլ հարց ունի իր առջև դրած, ինչպես այլ բերություններ, ուրեմն իր ամբողջ ազգագիտների ճակատագրով շատ լուրջ, ուրեմն հետաքրքրվելու, մաս կազմելու այդ մարդկանց կյանքում եւ նաեւ աստելու, եւ աստելու ամենակարևոր աստակներից մեկն է նաեւ Ձակումով հայերի այս ամբողջ տարածաշրջանում լինելը։ Կարևոր չէ այսօր իրաբրած ինքնությունը, կարևորը իրեն հայ լինելն է, եւ հայկական բնությունը կարող է իրոք ասում աստի այս ամբողջի վրա։ Ցանկությունը դա կարող է լինի, իմս եւս ցանկությունը, ես չեմ ասում, որ սա պետք է ինչ-որ բանի վերածվել, եւ այսին բնությունը ինքը պետք է որոշի անշուշ երկադարի քայլեր մասին, բայց որտեղ մենք ներկա ենք, իր այդտեղ էլ ներկա լինենք, իշա Հայաստանի, իշա հայկական բնության այսքան բան։ Այս հարցին ես էլ կուզենայի պատասխանել Արթուրին։ Ելի Արթուր, ուսի մի դեպք ասեմ քեզ, այդ նույն տարածքներում Արևմտյան Հայաստանի, որտեղ այսօր հենց այդ տարը ապրում է, հայ տարը դեռ այնտեղ է, այդ հողի վրա է, մեկին հարցրել էին Սասունում կարծեմ,
ասել էին հայ ես դու ասել էր այո հայ մերոնք էստերից գնացածներ ասել էին բա ոնց ես էստեղ ապրում ինչու՞ ես գալիս Հայաստանում ապրում ասել ես Հայաստանում եմ ապրում դուք ձեր մասին մտածեք որտեղ դա Հայաստան է միջայլոց իսկ ինչ վերաբերում է նրանց բերելու Ղարաբաղում բնակեցներուն սիրելի Արտուր ես խորհուրդ կտամ որ դու Ամերիկայից գաս Ղարաբաղում բնակվես սիրելի միջայլոց դա ավելի արդար կլիներ իսկ արևմտյան Հայաստանում դու խայ մնա իր հողի վրա եւ նույն Արտուրը այս մտածողությամբ շարունակում է պետք է հայության համար առաջնահերթ լինի գենետիկորեն հայ լինելը այլ ոչ թե կրոնական պատկանելությունը եւ մուսուլման հայը ավելի հայրենասեր կգտնվի քան քրիստոնյա հայը այն լոզունգը որ ասում է թե քրիստոնյա չես հայ չես սխալ է եւ ներմուծված է թշնամիների կողմից Ну, այս հարցին ես չեմ պատասխանում, ես չեմ կարող պատասխանել։ Ես եթե ունենք պատասխանելու գարիք չունեցող բարձրավես բանը իրավիճակը, Տիգրան Մեծը քրիստոնյա չէր, հայ չէր։ Այսինքն մենք որ ունեցել ենք բեզություններ, չէ՞, թագավորություններ, իշխանություններ, հայ ազգը 8000 դարուց ավելի քույտուն ունի այս մոլորակում, եւ քրիստոնեությունը ընդամենը մեր դարի համար, հայ դարի համար 1700 դարի է որ կա, այսինքն ամենափոքրատիվ դարիներն է ազգը։ Անցել դեր քրիստոնեական ժամանակաշրջանում, ուստի եւ հայկական ազգային պատկանելությունը կրոնական պատկանելության հետ ընդհանրապես պետք է փոխարինվի։ Ես ասում եմ, համշենցիները իրենց ուղն ու դուզով հայ են։ Այսօր իսլամին են տավանում, բայց ոչ մի էական դարբերություն չի այդ տեղին, ես չեմ գտնում։ Իրենց ամբողջ ծաղանդը, գենետիկան, ընդունակությունները, ստեղծագործությունը, արարողությունը եւ այն հայկական է։ Ուրեմն Իրոք եմ ասում էլի քրիստոնեական բանի մասին եկեք այստեղ բան չանենք։ Ես ասկային խնդիրը ասել բանը որ Արթուրը ես իրեն հիշում եմ հայտարարել երբ որ ես խաղորդում արեց այն մասին որ Քրիստոսը բերեց այն խոսքը որը ասված էր հոր կողմից այսինքն հայ Աստծո որ հայկական լեռնաշարում Մարտուս ստեղծեց եւ այդ Եհովան ավազակն էր որ մտավ Քրիստոսի եւ հոր միջը եւ մենք Քրիստոսը քրիստոնեությունը ընդունեցինք որովհետեւ նա մեր մեջ արտնացրեց գենետիկի շողությունը այդ նախնյաց միաստվածության գաղափարով եւ այլն հիմա երիտասարդը ըստ երևույթին մի քիչ քրիստոնեական խնդիր ունի սրա համար է այս հարցը դրված բայց նաեւ ասեմ որ երբ այսօր այդ դավանապող հայերը կամ ասենք այդտեղ ապրող արևմտյան Հայաստանի տարածքում ապրող քրդացած հայերը ուզում են վերահայանալ դարձյալ նրանք փորձում են քրիստոնյա դառնալ հայ լինելու համար իսկ հայանալ են համարում դա ինչևէ սա անցնենք Այստեղ մի հարց եկա, որ գիտեք ինչ է, հիմա քանի որ եկել է պիտի ասեմ, Սուսաննան դիմում է ինձ Սան Ֆրանցիսկոյից, հարց վարտանի, ինչու եք 4 կոպիտ խոսում հյուրի հետ։ Այդպես բան չի։ Արտիկս, չէ, արտիկս, 4 չեմ խոսում, մանավանդ եթե դու լինեիր ավելի նուրբ խոսեի, հիմա տղամարդ ես արտիկսը, կարելի է մի քիչ այս տղամարդավարի խոսել երևի։ Կարենը Կալիֆորնիայից, հարց վարտանին, այն թեմաները, որոնք շոշափում են Վարդանի կողմից այդ նյութերը ինչպես կարող է հավաքել, որ հրապարակի։ Կմտածենք այդ մասին, ես պատասխանական անպայման։ Բարի, Տիգրան Հոլիվուդից։ Գիտեք ինչ, հա, 11-52։ Բարի, ես ցարգարտամ Վերջնական եզրակացությունը այն է, որ պանթուրքիզմը դա սա հաստատում է հրեաների կողմից ծածկագիր լավ հասկանալի է, գիտեք ինչ, սիրելիներ, ծովենք որ Սարգիսը բացատրի ես բոլորը։ Դեպի եմ ասել, որովհետև հրեաները թուրքերի միջոցով ցանկանում են գրավել հայկական լեռնաշխարհ եւ ստեղծել մեծ Իսրայել, որի թաքնագրված վկայությունը հին կտակարանում Եհովայի կողմից տված ավետյաց երկրի խոստումն է։ Հիմա գիտես, այդ արդյոք բան է, այստեղ կներես, ես պիտի սա ընթերցեմ, ես պատրաստել եմ իրացելու համար։ Թուրքական միլիետքերթը 2006 թվականի հուլիսի 14-ի համարում գրել է, թե Թուրքիո նախկին վարչապետ Բյուլենդ Էջևիտի կինը, Ռաշան Էջևիտը, Անկարայում տված ասուլիսում հատուկ ուշադրություն է հրավիրել մեծ Իսրայել նախագծի վրա, մատնանշելով, որ հարավարևելյան Անատոլիայում, այսինքն արևմտյան հայկի տարածքում, խտնեցնող չափերի է հասել հողերի վաճառքը օտարերկրացիներին, ասելով, միջաբերում եմ, Անատոլիայի հարավարևելյան շրջանները Իսրայելի համար Եհովայի ավետած հողերն են։ Հրեաները մեծ Իսրայել նախագծի համապատասխան տարածքներ են գնում այդ շրջաններում, քողարկելով իրենց ազգային ինքնությունը։
Հարավարևելյան Անատոլիան կարող է երկրորդ Պաղեստինը դառնալ։ Սա ուրեմն նրա խոսքը միջապերված։ Հրատարակված Միլիետում։ Ինչ կասես այս մասին, դա արդյոք։ Ուրեմն ես այդ ընկերոջ հետ համամիտ եմ, ավելյաս երկիրը դա Հայաստանն է։ Մենք ենք այդ դերապնիկը պատմականորեն եւ այժմ եւս այս աշխարհում բեդություն ներկայացնող ազգությունը Հայաստանն է, Հայաստանի Հանրապետությունը։ Ուստի եւ ավելի շատ պետք է աշխատենք մեր երկրի, մեր բեդության զարգացման համար, այս տարածաշրջանում ուժեղացման համար, քան թե ասենք մոդագա վտանգները այդպես երևույթ դարձնելով զբաղվենք, էլի։ Նայեք, ես ձեզ մի բան ասեմ, այդ նույն մտահոգությունները բաժնող անձնավորությունը լալով, հա, այս դեղեցությունների շուրջ, եթե հայությունը կարողանա ինքը իր անելիքը իր առաջ տնի եւ այդ նպատակին հասնելու համար աշխատանք կատարի, շատ ավելի մեծ բան կանի ավետիած երկրի համար, քան թե ավետիած երկրի ինչ որ յահովաները, չգիտեմ ինչերը, իրենց մեծ Իսրայելը գառուցելուն ծառայեցնելու մտքի շուրջ մտածելով։ Այսինքն մենք ինչ ենք անելու, մենք ինչ ենք մտածում, մենք ինչ գիտենք, սա շատ ավելի կարևոր է, քան թե ուրիշը ինչ է անում իմ համար այս է։ Եվ այդ հողային քննման մասին նայեք, ես ձեզ ավելին ասեմ, ինտերնետը բացեք, Թուրքիայի Հանրապետությունը 2005 թվականի նոյեմբերից թույլ է տվել աշխարհի այս պետությունների քաղաքացիներուն Թուրքիայի Հանրապետություն կոչված վարչական տարածքում ցանկացած դեղ, ցանկացած հողի քննման իրավունքը։ Ոչ մի հայ առ այսօր դրա համար թիմում նույնիսկ չկատարել։ Դա լինի Թուրքիայի քաղաքացի, լինի Բուլղարիայի քաղաքացի, լինի Ամերիկայի քաղաքացի, իսկ միայն Սուրիայի հետ սահման կազմող, ուրեմն մոտավորապես 1000 կիլոմետրից ավելի, ուրեմն կիլոմետրը իմ ասածը սա, երնանքով, այսինքն Գիլիգիայի պատմական ամբողջ տարածքը, մեր Մուսալեր, ուրեմն Այնտապ, Ուրֆա, Մարդին, Թեվի Չոլա, մեր Քակկարի դանող տարածքը, որ այժմ փորձում են Իրաքյան Քուրդիստան հիմնել, այդտեղ հենց հրյաները, հա, հրյաները իսկապես որ մեծ քնումներ են անում։ Եվ շատ հանգիստ, որովհետև իրավունքից օգտվված են մարդիկ, ոչ մի խնդիր չկա։ Այսինքն այդ եղածը Վիլեն Տեջևիչի այրին, որ ասել է Ռահշան Էջևիթը, իրականության է համապատասխանում, բարձրացրեց մի հետաքրքիր փաստ։ Ռահշան Էջևիթը ինքը հրեա է, Սալոնիկի հրեա է, երկու կողմից հրեա է, եւ ինքը դեղապոխման Հունաստան-Թուրքիա այդ 1924 թվականին միջադելեսող դեղապոխման ժամանակաշրջանում Սալոնիկից ելավ, եկավ եւ հաստատվեց Շաբին Քարահիսար քաղաքում, մեր զորավար Անտրանիկ Ոզանյանի ծննդավայրը, որից հետո ուրեմն իրենց դրված հայկական հողերը փոխարինեց Իզմիրում, Զմյուռնիայում, ուրեմն մի այլ հրեայի հետ, եւ մեծ հողագդորներ ձեռք բերեցին Իզմիրում, եւ ինքը հրեական ընտանիքից է ծագել, եւ միայն Իրաք Երթաստանը Թուրքիայի վարչական ադյաններում շարժ լուրջ տեղակատարում են ունեցել մոտավորապես 40 տարի։ 40 տարի այս ընտանիքը, Ռահշանի ընտանիքի մասին է խոսքը, ոչ Բյուլեն Տեջևիթը, որը անընդհատ վարչապետ էր դառնում, ուրեմն շատ իշխող թիրք է ունեցել Թուրքիայի փանագում, Թուրքիայի դնդեսության մեջ եւ ամեն ինչում։ Այսինքն մարդիկ այդ խաղը բոլոր կողմերում կարողանում են խաղալ, ցանկացած գետում, թե այստեղ, թե այդտեղ, թե մյուստեղ, եւ իրենց նպատակներուն հասնելու համար ամեն ինչ անում են։ Մենք ենք, որ հավանաբար թերանում ենք, եւ մեր թերացման մեջալ ես եմ գտնում, այդպես սա իմ կարծիքն է, ըստիս մեր չիմացության արդյունքն է։ Մենք դեղեցությունը չենք դիրագետում։ Մենք չգիտենք ինչ է կատարվում մեր սերած, մեր եկած, մեր դեղապնիկ Արևմտյան Հայաստանում, Գիլիգիայում, վարչական Թուրքիայում այսօր։ Այդ տվյալները այդքան քիչ են մեր մոտ, որ մենք չենք կարողանում կորզանել։ Սա է ես ասում եմ հարցը։ Բարի, ցավոք մեր ժամանակը սպառվեց, Սարգիս, այստեղ հարցեր կան, որոնց երևի հաջորդ հաղորդմանը կանդրադառնանք։